հետ Աննա TV-ն է եւ որոշեցի նկարել ձեզ համար տոնական օրերի համար ինձ թվում է շատ կարեւոր մի վիդեո, որտեղ կխոսենք ու միասին կքննարկենք, թե ինչպես կարող ենք նոր տարվա օրերից սնվել, որպեսզի եւ զերծ չմնանք ու զուրկ չմնանք այն համովություններից, որ սովորաբար լինում են հայկական ընտանիքներում, եւ ոչ էլ այդ ամեն ինչ ուտելու արդյունքում մի քանի կիլոգրամ հավաքենք նոր տարուց հետո եւ ընկնենք դեպրեսիայի մեջ։ Ես երկար մտածում եմ եւ դեռ մտածման process-ի մեջ եմ, ինչ որ հետաքրքիր բաներ եմ ուզում գտնել, միջոցներ, որ ավելի հեշտացնի մեր կանանցս կյանքը ու կարողանանք եւ օգտվել բարիքներից եւ վերջում այսպես ասած չմնալ տխուր եւ չգնել դեպրեսիայի մեջ։ Եկեք սկսենք սկզբից։ Նախ եւ առաջ նոր տարվա օրերին ոչ թե ուտում ենք ամեն ինչ պատրիատ, ոնց որ ասում են, այլ ընտրում ենք այն ամեն ինչը, ինչը ամենաշատ մենք սիրում։ Օրինակի համար, եթե սեղանին դրված է խոզի, բուծ, տոլմա, բլինչիկ, աղցան, երշի, բաստուրմա, սուջուխ, զեյթուն, ահա այնտեղի շլիքյուվ, թա, կիևսկի կոտլետ, ոչ թե ուտում ենք ամեն ինչ, այլ այդ ամբողջից ընտրում ենք երկու կամ երեք տեսակի սնունդ, որը մենք ամենից շատ ենք սիրում։ Դա մեկ անգամյա ուտելու համար եմ ասում։ Այսինքն ոչ թե խառնում ենք ամեն ինչ, ինչ պատահի լցնում ենք իրար վրա, ուտում ենք ու հետո ջերմուկին ենք վազում, որ հանկարծ այդ ամեն ինչը չկարողանանք, այսպես ասած, մարսել ու բաց գանք մեզ։ Այլ կընտրենք երկու կամ երեք տեսակի ուտելիք, որոնք եւ տեսքով են մեզ գրավում եւ համով են, եւ մեկ անգամյա սնունդի համար կուտենք այդ երկու կամ երեք տեսակի։ Օրինակի համար երկու հատ տոլմա, մի հատ բլինչիկ եւ մի քիչ սալատ։ Ամենակարևորը պիտի հասկանանք, որ այդ մի տեսակ չտեսություն կա այդ օրերին մարդկանց մեջ, որ ամեն ինչից ու միանգամից են ուզում, կարծես աշխարհի վերջն է ու երբեք շանս չեն ունենալու ինչ որ բան ուտեն, դա պիտի դնենք մի կողմ։ Պիտի միացած պահենք մեր ուղեղը, stop դատենք եւ հասկանանք, որ դա ընդհանրապես ուտելիք է, համեղ ուտելիք է եւ մենք կարող ենք օգտվել դրանից։ Մի անգամ էս մի բանը գերեք, մյուս անգամ էլ մյուսը գերեք, այդպեսով դուք ամեն ինչից կփորձեք, բայց դիտողում ձեր ստամոքսը խուճապի ու ուղակի մի հատ ահավոր վիճակի մեջ չի հայտնվի, էլի որ չիմանա ինչ անի, որը մարսի ու այսպես հետ ամեն ինչը գնա կուտակվի ճարպ։ Հաջորդը, փորձեք սնունդը բաժանել ըստ կալորիականության։ Ավելի կալորիականները թողեք առավոտյան, իսկ ավելի դյուրամարսները երեկոյան։ Օրինակի համար, եթե խոզի բուդ եք ուզում ուտել, դա աշխատեք անել մինչև 12-ը։ Թեկուզ եթե հյուր եք գնում, հա, այնտեղ էլ նույն ձև։ Եթե ասենք աղցան կա, դուք դա աշխատեք ավելի երեկոյան թողնել, եթե իհարկե մայոնեզով չի աղցանը, որտեղ մայոնեզով աշխատեք ընդհանրապես ոչինչ չպատրաստել, կամ ասենք բլիչիկը մինչև ժամը 4-ը աշխատեք ուտել, եթե երեկոյան եք ուտել ուզում, ավելի մրգեր կամ ասենք գոնե թե թեթև աղցաններ կերեք երեկոները, կամ ասենք մի հատ զեյթուն կամ մի կտոր ասենք բաստուրմա փաթաթած, թեկուս նոր տարվա օրերին հնարավոր չի շատ զուսպ սնվել, դրա համար ես մինիմալ վարիանտն եմ ասում, որ ամենաքիչ հավանականությունը լինի քաշ հավաքելու։ Հաջորդը, ամեն ինչ ու ամեն տեղ պետք չի փորձել, այսինքն եթե դուք օրը գնում եք 1000 տեղ ու ամեն տեղ ամեն ինչից փորձել, դա ուղղակի աբսուրդ է։ Եթե դուք կուշտ եք զգում, մի ամաչեք, թեկուզ այն մարդուն ու տուն գնացել եք, մի ամաչեք ասել, որ կուշտ եք եւ այս պահին ուտել չեք ուզում։ Եթե զգում եք, որ նեղանում է, թեպետ ես դա երբեք չեմ հասկացել, թե ինչու էլ մարդիկ նեղանում, եթե ասենք հյուրը ասում է, որ ինքը սոված չէ, փորձեք ինչ-որ մի բանից այսպես թեթև օգտվել, ասենք թեկուզ մեկ բրդուճ, որ ասում են հայերը, այդպես բրդուճ կամ մի հատ ասենք բլինչիկ կամ ինչ-որ այսպիսի մի թեթև բան զուտ, որպեսզի հյուրը ումտում, որ հյուրը գնացել հասկանա, որ դուք իրեն հարգում եք, հա, իր եփածից չեք զզվում, չեք խուսափում, բայց եւ ուղակի ուտել չեք ուզում։ Էդ էլ այդպես
Ինչ վաբերմա քաղցրավենիքին, այդ օրերին քաղցրավենիքները տարբեր տեսակի խմորեղ են, կոնֆետեղ են, չրեղ են, շատ-շատ են ու բոլորը մեկը-մեկից համեղ։ Ես ինչ եմ մտածում, խորհուրդս այն է, որ եթե ուզում եք ուտել շոկոլադ կամ թխված, գերեք օրվա առաջին կեսին, ու էլի չափի մասին եկեք չմոռանանք, ինձ մոտ ինքս լինում է պահել, երբ որ ես զգում եմ, որ այդ չափը պահելը շատ բարդ է դառնում, բայց դա միակ գաղտնիքն է, ոնց կարելի է ուտել ու չգիրանալ, այնպես որ գերեք մի կտոր տորտ, օրինակի համար թխվածք եւ վերջ։ Օրվա այդ օրվա ընթացքում ուրիշ բան մի գերեք, կամ ասենք երեկու անել կարող եք չիր ուտել, թեպետ չրերի մեջ կալորիաները շատ են, բայց ամեն դեպքում նրանք բնական ավելի ծագում ունեն, հա, մրգերից են պատրաստված, խոսքը շաքարի մեջ թաթախված մրգերի չրերի մասին չի։ Մի խոսքով փորձեք ոչ թե անընդհատ այն, որ բերանը աշխատում է նոր տարվա օրերին անընդհատ, մի հատ չարազ, մի բուր էս, մի բուր են, ու այդպես անընդհատ այդ ստամոքսը չի հասցնում մարսի, իսկ եթե մեր ստամոքսը չի հասցնում մարսել, ուրեմն հաստատ իմացեք, որ դա գնալու է ճարպ, այնպես որ աշխատեք ուղակի գիտակցված սնվել, գերեք 2 ժամը 1 ամենաշուտը, ոչ թե 5 րոպեն մեկ մի հատ էս գերեք, մի հատ են գերեք, մի հատ նրանից, մի հատ նրանից, մի հատ սրա տանը, մի հատ նա, չէ, փորձեք անգամ այդ աժոտաժի մեջ չկորցնել սթափ դատողությունը եւ չկորցնել սնունդի հանդեպ կշռադատված մոտեցումը, այսինքն մի մոռացեք, որ դա ընդհանրապես սնունդ է, դա ընդհանրապես ուտելիք է եւ պետք չի դրան ֆանատիկորեն մոտենալ եւ այսպես ասած գլխակորույս վազել ամեն ինչ ուտել։ Ինչ թվում է, եթե պահենք այս բոլոր պունկտերը, այսինքն սնվել ոչ ավելի շուտ քան 2 ժամում 1, պորցիաները փոքր չափաբաժինները պահել, ավելի ծանր, ծանրամարս ու կալորիական սնունդները թողնենք օրվա առաջին կեսին, ավելի դյուրամարսները երեկոյան, եւ եթե ինչ-որ միտեղ հյուր եք գնում, զգում եք, որ կուշտ եք, աշխատեք փորձել նրբորեն, բայց հրաժարվել ուտելիքից կամ փոխանել ավելի դյուրամարս, օրինակի համար ասեք, ես կուշտ եմ, բայց մեծ սիրով խնձոր կուտեմ, օրինակ այսպես մեղմոր է, որպեսզի եւ նա չվիրավորվի եւ դուք չուտեք ավելին, քան այդ պահին կարիքը կա։ Սրանք են իմ բոլոր խորհուրդները, կարծում եմ, եթե այս խորհուրդները պահենք, դա ինձ էլ է վերաբերվում, ես ինքս այս խորհուրդները առաջին հերթին ինձ համար եմ մշակել, որովհետև որոշել եմ նոր տարվա օրերին գոնե մի քիչ ինձ ազատ թողնել, այսինքն այդ օրերին մի քիչ ուզում ես ավելի թուլանալ ընտանիքի հետ, հա, այսպես թեկուզ մի քիչ առիթավորվել, բայց իհարկե սթափության սահմաններում, որպեսզի հետո այդ նոր տարին քտներիցս չգա, որովհետև նոր տարուց հետո հավանական է, որ 1-2 կիլոգրամ միևնույն է քաշ կհավաքենք, բայց հետո մենք դա շատ հեշտ կարող ենք վերադարձնել, նորից գալ մեր սննդակարգին ու հետ վերադարձնել, կարևորը որ դու ինքդ քեզ բավարարված զգաս այն մտքից, որ դու արեցիր դա, որ դու զուսպ սնվեցիր, որ դու ավելորդություններ քեզ թույլ չտվեցիր, որ դու կերար միայն այն ժամանակ, երբ որ իսկապես ուզում էիր, որ դու կերար միայն այն, ինչ որ իրոք շատ ես սիրում, ոչ թե всё подряд։ Կարծում եմ պարզ արտահայտեցի միտքս, բոլորիդ մաղթում եմ ուրախ ամանոր, թողես տոնական օրերը անցնեն անփորձանք, անցնեն միմիայն դրական դրամադրվածության մթնոլորտում եւ միշտ հիշեք, որ ուտելիքը մեզ պետք է ուղղակի ապրելու համար, այլ ոչ թե հակառակը, պետք է ապրել ուտելու համար։ Սա են իմ խորհուրդները եւ հուսամ, որ եկող տարում մեզ մոտ ամեն ինչ շատ ավելի լավ կստացվի, բոլոր այն կիլոգրամները, որոնք չեն կարողացել այս տարվա ընթացքում կորցնել, մյուս տարի անպայման կորցնելու ենք, միասին ուրախ տրամադրությամբ դիմավորենք 2019 թվականը։ Այսքանը, հուսամ վիդեոն օգտակար եղավ, ձեզ շատ սիրում եմ եւ ասում եմ, որ մենք անպայման կհանդիպենք։